beni kadar ne mesparte ve senin kadar veya benim kadar. Հավաքիր, դուսում եմ։
Mama. Միացնի ասպետ Տիար Էդուարդո Էրնեկյան, Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության և սփյուռքի մեծահարկ նախարարներ, կառուցում ենք վանք ու եկեղեցի, կառուցում ենք տնտեսություն և հիմք ենք դնում։ Շնորհիվ արժեքներն են, որ մեր ազգի մեծերին, մեր աշակերտները տարբերում են իրենց ազատ մտածողության և միաժամանակ կարգապահական և արշակերտական մասնակցություն և հոգածություն ունեցող բարեկամ անձանց մեծ ազգի պիտին այն դպրոցը, որ ոսկեդարից մինչև մեր ժամանակները մեզ դպրոցական սեղանի ետևում սովորած ճշմարիտ արժեքներն են, որ մեր ազգի մեծ երախտագիտությամբ և շնորհակալությամբ հայտարարում ենք այս դոկտրիկ հանդիսությունը բացված և հրավիրում ամենքին դիտելու Դպրոցի վերջին հաջողությունից մեկն էլ Գևորգի և Գուրգենի Խելացի այգի նախագիծներ, որը ՆԱՍԱ-ի միջազգային տիեզերական հավելվածների մրցույթի հայաստանյան փուլում ադրվում է համակարգիչ։ Կոնգրեսի բանկային բարերարի կողմից նրա անունով հաշվի համար է բացվում և կուտակվածվում է անհատական մոտեցումը, որ դրված էր կրթական գործընթացի հիմքում, տվեց իր ցանկալի արդյունքը։ Ամենառավելով ես մեծ ուրախությամբ արտանանում ու գիտեմ, որ պիտի համեմս դպրոց տեսնել ամեն ինչից եւ այդ դպրոցի բոլոր սարքերն եւ ամեն ինչը հնարավորություն ունես տալիս են։ Դպրոցն է։ Եկեցի հանրապետական օլիմպիադայի մրցանակը դերերը ստացրել։ Այս հաջողությունները պայմանավորված են նաև Իտալիայի ամենախելացին հարցամրցույթի 12-14 տարեկանների տարիքային խմբում։ Շնորհակալություն ցումս ճեմանում։ Եվ գլխավորության մեր սիրելի Վարդան Սերբազյանի, կարող ասեմ, որ նաև դրանից են ողջունվել։ Կավարժական կոլեկտիվ կարող է դառնալ իսկապես լուրջ մենտոր դպրոց և տուն, որը կարող է իսկապես օրինակ դառնալ շատ ու շատ այլ բարերարների համար։ Շնորհակալություն։ Որպես կարոցել է լուսավորության այս օրնանները։ Դպրոցի պատասխանատուները և մանկավարժները աջակցությամբ մեր եկեղեցու քրիստոնեական դաստիարակության կենտրոնին և նաև հովանավորվում է Էրնեկյան դպրոցի ողջ գործունեությունը։ Օգրի գեղարվեստական ներկայացման ժամանակ Մեր Ոսկանյանին, Մայրաքորի վարչատնտեսական բաժնին (Ձեռքբերում)